Լեռները կհիշեն հերոստաս սերիալում Ադամը զգում է, որ Արայի ու Հայկի հարաբերություններում ինչ-որ բան այն չէ, և փորձում է նրանց հաշտեցնել։ Սակայն նրանցից և ոչ մեկը ընդառաջ քայլ չի անում։ Արան նեղացել է Հայկից, որ նա նեղացրել է Արևիկին, իսկ Հայկն իր հերթին զարմանում է, եթե նախնինում Արայի համար միևնույն էր Արևիկի որպիսությունը, ապա հիմա ինչու հանկարծ որոշեց եղբայր խաղալ։ Այնինչ ժամանակ անցավ և Արան հասկացավ, որ աղջիկները իրոք ոչ մի բանում մեղավոր չեն և իր քույրերն են, իսկ դա արդեն Արայի ընտանեկան և նեղ անձնական գործն է, ուստի Հայկին չի վերաբերում։ Մի խոսքով, Ադամի մոտ ոչինչ չի ստացվում, սակայն շուտով նրանք կրկին լեռներ են բարձրանալու միասին, և հույս կա, որ կհաշտվեն։ Իսկ Լուսինեն Սահակ պապիկի խնդրանքով մտնում է նրանց տուն ակնոցների հետևից, որտեղ հանդիպում է շողերին, ով օգտվում է առիթից, որ իրենք մենակ են տանը, և խոսում է Լուսինեի հետ, խնդրում, որ ոչինչ չասի Արային, սակայն Լուսինեին ընդհանրապես հետաքրքիր չեն շողերի ապրումներն ու խնդրանքը, և նա ասում է, որ այո, ինքն այսօր Արային ճշմարտությունը չի պատմում, սակայն ոչ այն պատճառով, որ խղճում է շողերին, այլ քանի որ ինքն այդպես է ճիշտ գտնում։ Այստեղ շողերը փորձում է ազդել Լուսինեի խղճի վրա, և ասում է, որ ճշմարտությունը բացահայտելով նա կփչացնի նախ իր հարազատ եղբոր, Արայի կյանքը, ուստի պետք է խուսափել նման քայլից։ Իսկ Լուսինեն կարծում է ընդհակառակը, որ ճշմարտությունը բացահայտելով նախ իր մայրը, Սոֆան ավելի կերջանկանա։ Եվ այո, մի գուցե ու հաստատ նա չի ների իր մորը Նազիկին, սակայն հաստատ ուրախ կլինի, որ իր որդին չի մահացել։ Այսպիսով հիմա ստացվում է ինչ, որ շողերը Արային խնդրեց աղջիկներին բերել իրենց տուն, որպեսզի Արևիկին հեռուն պահեր Հայկից, իսկ Լուսինեն լիներ իր հսկողության տակ, այդպիսով նաև իր անձնական շահը հետապնդելով իբր կատարեր Վեներայի ու Մհերի խնդրանքը, սակայն Արի ու Տես ամեն ինչ շրջվեց նրա դեմ, և նա հիմա ամբողջությամբ Լուսինեի ձեռքում է, և ինչպես ցանկանա Լուսինեն, այդպես էլ կլինի ամեն բան։ Եվ երբ աղջիկներն ու Սոֆան գան իրենց տուն ապրելու, շողերը ստիպված պետք է սուս ու փուս դիմանա ամեն ինչին։ Քիչ անց Արան վերադառնում է տուն և զրուցում է մոր հետ։ Հենց այդ պահին էլ նրան է զանգում Մհերը և անկեղծանում, որ շատ կարևոր բան ունի ասելու։ Այստեղ շողերը խառնվում է իրար, վախենում, որ այսքան տարիների գաղտնիքը կարող է բացահայտվել։ Սակայն ամենայն հավանականությամբ Մհերը Արային զանգել է մահամերձ վիճակում, որպեսզի խոստովանի, ինչպես դա ժամանակին արեց Նազիկը։ Սակայն ի տարբերություն նրա, Մհերը չի հասցնում դա անել և մահանում է։ Կամ ևս մեկ տարբերակ կա, որ Մհերը պարզապես ցանկանում է Արային խնդրել աղջիկներին վերաբերվել հարազատ քրոջ նման ու ուշադիր լինել նրանց հանդեպ։ Հարգելի հետևորդներ, ձեր կարծիքով վերը նշված երկու տարբերակներից որն է ավելի իրատեսական, և ինչ կասի Մհերը Արային, գրեք մեկնաբանություն։ Պատեսա, պետք նկարել է։ Նկարել է։ Ում համար եք երգում։ Պարոն Գասպարան, ում համար եք երգում նոր։ Աջա։ Ջուկո համար։ Ոնց էր տեսել։ Ապրես։ Բայն չեմ մալելա չէ, հիչնում լացլն էի, որտեղ իմ ասեի։ Գանց, ոնց ես։ Դով։ Նենց սիրուն ես ենց բնակա։ Չէ, իս դուք խանդում եք։ Այսօր Գանձս ինձ օգնելա շատ կարևոր դժվար ու երկար տեսարան խաղալ։ Շատ երկար։ Ուզում եմ ասել ինքը վատ մաչի խաչի։ Վա։ Ու լավ գործընկեր, հայտարար լավ։ Պես այն ձանով եմ անում աչքիդ։ Դառնա բազմազավակ մայր։ Դա տեսնենք ոնց է։ Առավոտը նորա պատվելա ամենի։ Առավոտը նորա լսում, չէ լսում։ Դա, թարսա։ Լավ ամեն ինչ։
Չի թարթարթ բաներ խոսում, այլ Մարիամին ավել լավ է հարցնում, Մարիամ ջան լավ ավել ինչ։ Վատա շատ ամբի։ Գիտեք է ասում վատա, որովհետև ամեն օր ինքն է առավոտ շնչում։ Նկարահանված, ամեն առաջինում միշտ ինքն է գալիս նկարահանված։ Այո։ Ինչու, որովհետև ես ամենամեծն եմ։ Ասամ ես իմ տունն է, դուրս եկեք ստեղից։ Չէ, ինքը բայրի է։ Բնակ ստեղ։ Ինքը իրական շատ բայրի։ Իմ կանտրոլի տակ։ Я жива, жива, жива. Нет, ты мёртвая. Туйна вырешалась. Туйна, туйна. Че, принце кап ампурец? Принцесса. Принцесса. Кап ампурец? Принцип охарен, не ли? Հեսա տեսնենք մեր սիրիալում, եթե մեր պրինցը հայտնվի, մեր մոտ ընթանում է ամեն ինչ, այս ու հետ արդեն ամեն, մի տղա ունենք, մի պրինց, կարոլ ադին, պրինց ադին, պրինցեսի մայի։ Լատնի է, անի մայի տոժը, շատ լավ հարաբերություն են ունենք։ Սկեզ լավ հարաբերություն ծուց կտանում։ Ես սցենարիստն եմ, ապա թագան դուրված։ Չգիտեմ, այդ չգիտեմ։ Ես սցենարիստը կորոշի։ Իսկ դու ինչ պրինցես ուզում։ Ես նա բիելում կանի։ Բոլորին, այսօր որոշել եմ ցույց տալ, թե ես քանի անգամ եմ փոխվում մեկ նկարահանման օրվա ընթացքում, սա իմ առաջին լուքն է, վարսերս և հագուստը, հիմա ցույց կտամ ընթացքում, թե քանի անգամ եմ փոխվում մազերս և քանի հագուստ եմ փոխվում ես մեկ օրվա ընթացքում, և ցույց կտամ, թե ինչպես են կադրից այն կողմ աշխատում օպերատորները, լույսերի պատասխանատուն, ընդունային ռեժիսորը, ռեժիսորը և առհասարակ դերասանական կազմը։ Այսպես մեր լույսերի պատասխանատուն փորձում է արևի լույսը կառավարել և մեր դեմքին բնական լույս ապահովել, օպերատորները աշխատում են, հնչյունային ռեժիսորը այստեղ է, ռեժիսորը արդեն խնդիր ներատվել և մենք պատրաստ ենք նկարահանման։ Ես նորից փոխվեցի, իմ ուղիղ վարսերից ես ստացա պոչիկ, փոխեցի հագուստս ու սա արդեն այսօրվա իմ երրորդ փոփոխությունն է, թե վարսերի առումով, թե հագուստի, այնպես որ այսքանով չենք էլ սահմանափակվում, շարունակական։ Թե ինչպես եմ ես նիհար մնում, ինձ թվում է նիհար մնալու գաղտնիքներից մեկն է։ Ինչ է կատարվում, սիրելի Գրիմյոր, հյուրասիրություն ես անում դերասաններին։ Ուխացի, դավայցի ժիս դրուժնա, ինձ էլ ուգաշյած արեք։ Ես կլորդ է երանքյում։ Ինձ քառակուսի։ Չէ, ուղանքյուն։ Ինչ քառակուսի։